Իրանի պետական հեռուստատեսությունը հրապարակել է տեսանյութ, որտեղ նոր գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին դասախոսություն է կարդում ուսանողների համար։ Սա տեղի է ունեցել նրա առողջության շուրջ պտտվող կասկածների ֆոնին, քանի որ պաշտոնը ստանձնելուց ի վեր նա հրապարակայնորեն ելույթ չի ունեցել։ Այնուամենայնիվ, ԱՄՆ պատերազմի նախարար Փիթ Հեքսեթը հայտարարել է, որ Խամենեին վիրավորվել է հարվածների ժամանակ եւ հավանաբար այլանդակվել է։ Նախագահ Դոնալդ Թրամփն էլ նշել է, որ ԱՄՆ-ին հստակ հայտնի չէ նա ողջ է թե ոչ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է վերանայել անօրինական քաղաքացիների զանգվածային արտաքսման քաղաքականությունը, հայտնել է Wall Street-ը։ Նախագահ Թրամփը ձգտում է մեղմացնել իր զանգվածային արտաքսման ծրագրի շուրջ արձագանքները եւ հանձնարարել է իր գլխավոր խորհրդականներին փոխել մոտեցումը հիմնական նախընտրական խոստումներից մեկի նկատմամբ, նշել է պարբերականը։ Միացյալ Նահանգներում ընդունված որոշ միջոցառումներ գերազանցել են խնդիրները, որոնք ներառված են արտաքսում սահմանման մեջ, քանի որ Թրամփը միաժամանակ փորձել է պայքարել հանցագործության դեմ։ Прогнозы я не стал бы какие-то делать. Ռուսաստանը չի մասնակցի մարտի 21-ին նախատեսված Ուկրաինայի եւ ԱՄՆ-ի միջև բանակցություններին, սակայն հույս ունի, որ մոտ ապագայում կվերականգնվի եռակողմ ձևաչափը, հայտնել է Կրեմլի խոսնակ Դիմիտրի Պեսկովը։ Դրանք կլինեն ուկրաինացիների եւ ամերիկացիների երկկողմ շփումներ, ասել է նա։ Նրա խոսքով այս դադարը ժամանակավոր է, նկատի ունենալով եռակողմ ձևաչափի շարունակությունը։ Առայժմ հստակություն չկա եռակողմ ձևաչափով հնարավոր բանակցությունների անցկացման վայրի եւ ժամի վերաբերյալ։ Ռուսաստանի, Ուկրաինայի եւ Միացյալ Նահանգների միջև քննարկումների վերջին փուլը տեղի է ունեցել Ժնևում փետրվարի 17-ից 18-ը։ Հետագայում կողմերը պետք է կրկին հանդիպեին մարտի սկզբին Աբու Դաբիում, սակայն խորհրդակցությունները հետաձգվել են։ Бажаю здоровья, шановні українці. Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին նշել էր, որ հետաձգելու որոշումը կայացվել է ԱՄՆ-ի նախաձեռնությամբ Իրանի դեմ փետրվարի 28-ին սկսած ԱՄՆ-իսրայելական ռազմական գործողության պատճառով։ Իսրայելի դեսպանը լքել է Ռուսաստանի արտգործնախարարության շենքը առանց որևէ մեկնաբանություն տալու։ Նրան դիվանագիտական գերատեսչություն էին կանչել Լիբանանի հարավում Russia Today հեռուստաալիքի նկարահանող խմբի ուղղությամբ հասցված հարվածից հետո։ Միջադեպը տեղի է ունեցել 3, երբ նկարահանող խումբը ռեպորտաժ էր պատրաստում հրթիռակոծությունների վայրից։ Բարեբախտաբար թղթակիցն ու օպերատորը ողջ են մնացել։ Հունգարիան և Սլովակիան սպառնացել են արգելափակել Ուկրաինային տրամադրվող 90 միլիարդ եվրոյի վարկը Դրուժբա խողովակաշարով ռուսական նավթի մատակարարման դադարեցման ֆոնին։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը հայտարարել է, որ Եվրոպան չի կարող գոյատևել առանց ռուսական էներգակիրների։ Նրա խոսքով Եվրոպայի ներկայիս ռազմավարությունը խենթություն է, եւ նավթի բացակայության հետևանքները շուտով տեսանելի կդառնան բոլորի համար։ Օրբանը շեշտել է, որ եթե նախապես իմանար նավթային շրջափակման մասին, երբեք չէր համաձայնի Ուկրաինային աջակցելու ծրագրերին։ Սլովակիայի վարչապետ Ռոբերտ Ֆիցոն արդեն դադարեցրել է էլեկտրաէներգիայի մատակարարումը Ուկրաինային։ Ըստ դրա Եվրամիության եւ Ուկրաինայի հարաբերությունները չեն կարող լինել միակողմանի, որտեղ միայն Եվրոպան ունի պարտավորություններ։ Մոսկվայի մարզի Սոլնեչնոգորսկ քաղաքում խոշոր հրդեհ է բռնկվել շինանյութերի շուկայում։ Կրակը արագորեն տարածվել է ընդգրկելով մոտ 2000 քառակուսի մետր տարածք։ Ականատեսները հայտնել են բարձրացող սև ծխի հսկայական սյան եւ պայթյունների ձայների մասին։ Զոհեր եւ տուժածներ չկան, բոլորը տարհանվել են։ Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Անդրանիկ Սիմոնյանը հերքել է մամուլում շրջանառվող այն տեղեկությունները, թե հայ-թուրքական սահմանի ախուրիկ անցման կետում դեռևս ներկա են ռուսական սահմանապահ ուժերը։ 2026 թվականի սկզբից ախուրիկի անցման կետում ծառայություն իրականացնում են միայն ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի զինծառայողները։ Այսինքն բացարձակ ոչ մի ռուս հիմա այնտեղ չկա։ Խոսքը անցման կետի մասին է, անցման կետում ոչ։ Չնայած պաշտոնական հավաստիացումներին, Ազատություն ռադիոկայանի վերջերս կատարած այցելությունը ախուրիկ այլ պատկեր էր արձանագրել։ Մարտի սկզբին լրագրողներին դիմավորել էր ռուս հրամանատարը, իսկ տեղի բնակիչները պնդում էին, թե շարունակում են ռուսական կողմից ստանալ սահմանամերձ բարելահողեր մուտք գործելու անցաթղթերը։ Ինֆորմացիա կա, որ ռուսները դուրս են եկել ախուրիկի անցակետից։ То суд խորատայ ախպեր։ Ամիսը մեկ ժամ սպասեք տեսա, ռուսական մեքենաներ իշքան գուղ։
Սալդատներ, զինվորները։ Պես բան չկա։ Գարեգին Ներսիսյանի խափանման միջոցը վերացնելու վերաբերյալ պաշտպանի միջնորդությունը ստացել ենք, հայտնել ենք հնչական կոմիտեից եւ հավելել, որ այն քննության կառնվի օրենքով սահմանված ժամկետում։ Հաղորդվում է, որ վեհապար հայրապետը մտադիր է այցելել Վրաստան, ներկա գտնվելու համայն Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ի ուղարկավորությանը։ Ավելի վաղ վեհապարը պաշտոնապես հրավիրվել էր մասնակցելու արարողությանը, սակայն երկիրը լքել չի կարող։ Արդեն 1 ամիս է ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել եւ արգելվել է նրա ելքը Հայաստանից։ Ռուսաստանի Պետդումայի պատգամավոր Կոստանտին Զատուլինը Լենտարուի հետ զրույցում անդրադարձել է Նիկոլ Փաշինյանի այն պնդմանը, թե եթե իրենք չվերընտրվեն, Հայաստանին կործանիչ պատերազմ է սպասվում։ Ըստ խորհրդարանականի, վարչապետի նման գործելավոճը պայմանավորված է ազգային շահերից հրաժարվելով եւ բնակչությանը վախեցնելու միջոցով իշխանությունը պահպանելու ձգտմամբ։ Ըստ Զատուլինի, սա հստակ ռազմավարություն է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններում դիրքերը պահպանելու համար։ Պատգամավորը միևնույն ժամանակ ընդգծել է, որ պատերազմի հավանականությունը ցածր է, քանի որ Հայաստանին պաշտպանում է առաջին հերթին Ռուսաստանը եւ ՀԱՊԿ պայմանագիրը։ Ըստ Զատուլինի, իշխանությունները փորձում են թաքցնել այս իրողությունը, դավաճանելով դաշնակցային հարաբերություններին եւ փոխզիջումներ փնտրելով այն հարևանների հետ, որոնք բացահայտ ռազմատենչ մտադրություններ ունեն։ All right, so we finally made it to Stepankert. Կորեացի ճանապարհորդ եւ բլոգեր Յունգ Մինը այցելել է օկուպացված Արցախ եւ կիսվել իր տպավորություններով։ Զբոսաշրջիկը ողջ ընթացքը տեսանկարահանել եւ տեղադրել է YouTube-յան իր էջում։ Ըստ նրա, սա իր կյանքի ամենածանր եւ հուզական ճամփորդությունն էր, քանի որ այցելել է մի տարածք, որը տառացիորեն մեկ գիշերվա մեջ դատարկվել է։ Բլոգերը պատմել է, որ ստիպված է եղել օգտվել ադրբեջանական ուղեկցվող տուրից, քանի որ անհատական այցելության թույլտվություն ստանալու բոլոր փորձերը խողվել են։ Ճանապարհորդը ներկայացրել է այն ծանր մթնոլորտը, որը այսօր տիրում է օկուպացված Արցախում։ Նա ականատես է եղել, թե ինչպես է Ադրբեջանը փորձում ամեն կերպ վերացնել հայկական հետքը, քանդելով կամ ձևափոխելով պատմական հուշարձանները, եկեղեցիներն ու շենքերը։ Նա մասնավորապես խոսել է «Մենք ենք մեր սարերը» հուշարձանի մասին, որն իր բնորոշմամբ դեռ կանգուն է միայն այն պատճառով, որ Ադրբեջանը այն օգտագործում է որպես կեղծ քարոզչություն, իբրև կրոնական հանդուրժողականության ապացույց։ Յունգ Մինը վրդովմունքով է խոսել այն մասին, թե ինչպես են ադրբեջանցի զբոսավարները փորձել լվանալ իրենց ուղեղները, հայերին անվանելով զավթիչներ ու ապօրինի բնակիչներ, մինչդեռ իրականությունը հազարամյա հայկական մշակույթի բռնի տեղահանումն է։ Բլոգերը նաև անդրադարձել է Ադրբեջանում տիրող բարքերին, պատմելով, որ իրեն պարբերաբար փորձել են խաբել ու թալանել, սկսած մեքենաների վարձույթից մինչև հյուրանոցային ամրագրումներ եւ ռեստորաններ։ Արտարոց դեպք է տեղի ունեցել Սաուդյան Արաբիայում։ Ուխտավորներից մեկը փորձել է խեղդել իր հիվանդ հորը Մեդինայի Մարգարեի մզկիթում։ Նա հայտարարել է, թե ցանկացել է, որ իր հայրը մահանա Սուրբ հողի վրա, որպեսզի անմիջապես դրախտ գնա։